Հավատում էինք, սպասում էինք, համոզված էինք, երազում էինք, ստեղծում էինք, սխալվում էինք, սովորում էինք, գտնում էինք, կորցնում էինք, բայց չէինք դավաճանում։ Սայթակում էինք, կանգնում էինք, պայքարում էինք, փոխում էինք, փոխվում էինք, բարձրանում էինք, նորից ընկնում էինք, հավատում էինք, սպասում էինք և միշտ հաղթում ենք։ Ամեն ինչ դեռ նոր է սկսվում։ High Extreme, մեծ երազանքներ, շուտով, առաջին ալիքով։